ես ավ քննարկում այդտեղ ունենում ժամանակական բարեփոխումների թեմայով եւ դուք ոչի պլակատով եք հանդես եկել ինչ քննարկում ա եւ արդյոք սա լեգիտիմացնելու գործընթաց է որը քննարկումը նայած թե քննարկմանը դու ոնց ես մտնում այստեղ մենք բովանդակային քննարկման մեջ նրանց հետ չենք մտել մենք ընդամենը եկել ենք այս քննարկմանը ցույց տալու համար որ մեր դիրքորոշումը շատ հստակ է ոչ անկախ նրանից թե նրանք բովանդակային ինչ վերլուծությունների կամ խոր քննարկումների մեջ կմտնեն մեր համար ակնհայտ է որ սահմանադրական փոփոխությունները արվում են բացառապես Սերժ Սարգսյանի եւ նրա ընտանիքի իշխանությունը Հայաստանում հավերժացնելու նպատակով մի քանի հիմնական դրույթ սահմանադրության փոփոխությունների հենց դա են վկայում եւ այսքանը մեզ համար բավարար է սահմանադրության նկատմամբ դիրքորոշում արտահայտելու համար արդեն սա արդեն այստեղ ինչ-որ խորանալու կամ քննարկումներ կատարելու հարց չկա սա մեկ երկրորդը մենք ուղղակի վերել ենք այդ ոչի պաստառները եւ նրանք ովքեր որ ուզեցան դուք ինչպես նկատեցիք տարբեր տեղերում էր հա ծրվված էր դահլիճում նրանք ովքեր ցանկություն հայտնեցին վերցրեցին եւ ես ասեմ որ մենք քիչ ավելի թերագնահատել ենք դահլիճում ներկաների այսպես թերագնահատել ենք դահլիճում ներկաներին որովհետեւ մեր այդ պաստառները չհերիքեցին բոլոր ցանկացողներին տալու համար Պրոսեկ պատրաստվում դիմագրավել է փոփոխություններին եւ քաղաքացու ինչ պայքարի մեթոդներ գործիքներ եք առաջարկում դեռ չի հնչել այդպեսի առաջարկի ճանի քաղաքացու Դուք արդեն գիտեք, որ մենք երկու հանրահավաք անցկացրել ենք, շարունակելու ենք հանրահավաքները եւ հանդիպումներ ենք ունենալու նաեւ մարզերի բնակչության հետ, բայց ինչ ենք մենք առաջարկում քաղաքացուն։ Չեք անցկացնի նախաձեռնության առաջարկը քաղաքացուն, հետեւյալն է. Լինել հնարավորինս ակտիվ, բացատրել իր բարեկամներին, հարևաններին, ընկերներին, թե ինչ չարիք է այս համանդրական փոփոխությունը, բացատրել մարդկանց, որ սա ոչ թե ինչ-որ համակարգի փոփոխություն է, որը մի քիչ վատացնելու է Հայաստանի վիճակը, այլ սա էապես փոխելու է Հայաստանի ներկայիս իրավիճակը դեպի ահավոր վատ իրավիճակ։ Մենք հայտնվելու ենք բոլորովին այլ մի համակարգում, որտեղ անգամ տեսական դրական փոփոխություններին հասնելու հնարավորությունը մոտենում է 0-ի կարելի ասել։ Այսինքն քաղաքացին ընդամենը պետք է լինի ակտիվ, բացատրի իր ընկերներին, հարազատներին, տեղեկացնի, թե սա ինչ աստիճանի վատ փոփոխություններ են, որից հետո ակտիվորեն մասնակցի բոլոր բողոքի միջոցառումներին կամ նրանց, որոնց որ ինքը կարող է, որտեղ ցույց կտա այդտեղ, որ ինքը ունի հստակ դիրքորոշում։ Փորձի ինքնուրույն կազմվել, ինքնուրույն խմբեր կազմավորել, ինքնուրույն ինչ-որ նախաձեռնություններ անել տեղերում, սա հատկապես վերաբերվում է Երևանից դուրս գտնվող քաղաքներին եւ գյուղական համայնքներին։ Եվ որպես այսպես ասեմ, վերջնական ինչ-որ կամ նպատակ չասեմ, բայց ավելի այսպես ծանր աշխատանք իր արչեվ նկատի ունենա, որ եթե չենք կարողանում հաջողել, ցախողել սահմանադրական փոփոխությունները մինչև քվեարկության հասնելը, ապա քաղաքացիները պետք է պատրաստ լինեն ընդգրկելու եւ որպես դիտորդներ եւ որպես հանձնաժողովի անդամներ հանձնաժողովներում ծայները վերահսկելու գործընթացի ժամանակ։ Ինչպես նաեւ մենք ցանկանում ենք նաեւ այսպես վերահսկող խմբեր ստեղծել անգամ հենց ցանկացած տեղամասից դուրս, որպիսի եթե հանկարծ իշխանությունը կեղծի, իսկ նա փորձելու է կեղծել, այստեղ կասկած չկա, հնարավոր լինի կանխել այդ ամեն ինչը։ Հավանական համարում եք ունենալ 4000 եւ երաշխիք ունենալ այն մասով, որ կարող են կախարգել ընտրակերտիկները հաշվի առնելով, որ վարչախումբը շատ պրոֆեսիոնալ է ընտրակերտիկներ օրինելու եւ իրագործելու։ Այո, մենք փորձում ենք, այդ ուղղությամբ մենք շատ ակտիվ աշխատում ենք։ Դուք գիտեք, որ չեք անցկացնին ակտիվորեն համագործակցումը եւ Հայազգային կոնգրեսի եւ ժառանգություն կուսակցության հետ, եւ այդ երկու կուսակցությունները հանձնաժողովների տեղերում են։ Նրանք իհարկե չեն ծածկում ամբողջ Հայաստանը, բայց կոորդինացված աշխատելու դեպքում երկուսի ռեսուրսները համատեղելով կարելի ամբողջ Հայաստանը ծածկել կամ, այսպես ասեմ, գոնե 90%-ը հանձնաժողովականներով ծածկել Հայաստանը։ Դրանից բաց բազմաթիվ դիտորդական կազմակերպություններ կան եւ մենք կարող ենք օգտվել նաեւ դիտորդների մեր իրավունքից
դիտորդներ տարբեր կազմակերպությունների միջոցով մոբիլիզացված մեր խումբը, մեր շուրջը մոբիլիզացված խմբերին տարբեր տեղերում ուղարկել դիտորդական առաքելության։ Այնպես որ այո, մենք ակտիվորեն աշխատում ենք այդ ուղղությամբ, բայց այնպես չի, որ մենք վստահ ենք, որ 4000 մարդ ունենալով եւ տեղամասերում ամբողջությամբ ծածկելով հնարավոր կլինի հասնել նրան, որ ասենք հաջորդ օր առավոտյան կենտրոնական տրական անձնագովը հայտարարի, որ սահմանական հանրակրվեին ավելի շատ մարդ ոչ է ասել։ Մենք նաեւ նախատեսում ենք բոլոր մնացած, այսպես ռեժիմին բոլոր մնացած քայլերը, թե ինչ կարող ենք անել, երբ որ հնարավորություն չունենա տեղամասերում ընտրակերտիկները իրագործել։ Չգիտեմ, սկսած կենտրոնական հանձնաժողովի, կողմից ընտրակերտարություններ անելուց մինչև Հայաստանում արտակարգ իրավիճակ, արտակարգ դրություն հայտարարելը։ Բոլոր այս սցենարները մենք հաշվի ենք առնել։